Մյունխենում Ադրբեջանի նախագահի եւ ԱՄՆ պետքարտուղարի հետ հանդիպումից վերադառնալուց հետո Նիկոլ Փաշինյանը 3 ԿՊ գրասենյակում հանդիպել է իր թիմակիցներին։ Ըստ կուսակցության տարածած պաշտոնական հաղորդագրության քննարկվել են Գյումրու ավականու քաղաքացիական պայմանագիր խմբակցության աշխատանքների հետ կապված հարցեր։ Ընդունվել է դիմընտրություններում ԿՊ կուսակցության ավականու տեխնատուների ընտրական ցուցակների հաստատման նոր կարգը։ Քննարկվել են նաեւ Մալացիա Սեբաստիա տարածքային կազմակերպության աշխատանքների հետ կապված ընթացիկ եւ կարգ ԿՊԱԿ-ական բնույթի հարցեր։ Արմլուրին նոր մանրամասներ են հայտնի դարձել Նիկոլ Փաշինյանի եւ ԿՊԱԿ-ականների փակ հանդիպումից։ Տեղեկացանք, որ քննարկումը բավականին երկար է տևել, մոտ 4 ժամ։ Հանդիպման հիմնական օրակարգը եղել է Փաշինյան-Ալիև-Մյունխենյան հանդիպումը։ Նիկոլ Փաշինյանն իր թիմակիցների մանրամասներ է ներկայացրել հանդիպումից։ Նա մասնավորապես նշել է, որ թեև հստակ պայմանավորվածություններ ձեռք չեն բերվել, բայց բավականին արդյունավետ է համարում Մյունխենյան հանդիպումը։ Թիմակիցները նրանից հետաքրքրվել են, թե ինչ առաջընթաց քաղաղության պայմանագրի մասով բանակցություններում։ Փաշինյանն էլ ասել է, որ քննարկումները դրակետերի շուրջ դեռ շարունակվում են, սակայն որևէ հստակություն դեռ չկա։